Թեման շատ բան է, իհարկե, ոնց որ ասում են, ասես որ զգայուն թեմա է, բայց հետաքրքիր է, գիտեք բանը, պարոն Թունյան, պարոն Պրոֆեսոր, երբ որ քննարկում ենք աշխատանքային ռեժիմով, քննարկում ենք համընդհանուր հայտարարագրման հետ կապված ասպես որ նախաձեռնություն առաջարկություններ, այնտեղ ասում ենք, և այնտեղ առաջարկությունը հնչում, որ թող լինի զորական հայտարարագիր, որ գույքը, բանը եւ այլ հայտարարագիրը, այնտեղ մեր մեկ ուրիշ հիմնավորում, որ դա հետո եւ այլ եւ այլ եւ այլ։ Հիմա այստեղ երբ որ այս անհանգստությունը հավարտայտում, ասում ենք, որ հեսա որ այդ օրենքը ընդունենք, այնտեղ այդ ամենը հաշվի կառնվի։ Այսպես մենք մանևրում ենք էլի այդ բաների խոթերի միջով եւ ասենք այս օրենքը ամեն հարգանքով կառավարության մեր գործընկերների նկատմամբ, պարոն Պապոյանի, ասենք, նկատմամբ, որովհետև շատ էական աշխատանք է կատարվում, այս օրենքը բանը ժողովրդի մեծամասն, այն որ տունը սարքել իր հողամասում ծուրտիկ մուրտիկ 100 տարի առաջ ու տանը ապրումը, դրանց չի վերաբերվում, սա վերաբերվում է նրանց, ովքեր միշտ չարաշահել են եւ չարաշահելու են եւ հիմա կչարաշահեն. Thank you.